ուժեղ Հայաստանը լինելու է բոլոր հայերի տունը։ Պարոն Կարապետյան, բարև ձեզ։ Բարև Ալեք ջան։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, դու ինչպե՞ս ես։ Միշտ ուժեղ։ Պարոն Կարապետյան, մեր ուժեղ Հայաստան դաշինքը արդեն 2 օր է գտնվում է Սյունիքում, եւ մեր թիմակիցները ինձ ասում են, որ մեր հայրենակիցները, մեր սյունեցիները շատ անհանգստացած եւ շատ մտահոգ են։ Ինչ կասեք սյունեցիներին։ Սյունեցիներին կասեմ, որ շատ մտահոգ չլինեն, չվախենան, շատ քիչ ժամանակ է մնում եւ այն վտանգները, որ այս իշխանությունը համառորեն բերում է սյունիքցիների համար, դրան վերջ ենք տալու 1 ամսից հետո։ Ինձ մտահոգեց, որ արտաքին գործերի նախարարը հայտարարեց, որ մեր հայկական տարածքների ինչ-որ մասը ադրբեջանական է։ Դա նշանակում է զիջողական քաղաքականությունը շարունակվում է, միակողմանի զիջումներ են անելու, այս մարդիկ չեն հանգստացել, չնայած որ նրանք բացարձակ սուտասաներ են, կերակրում են մարդկանց ստերով, բայց մեկ-մեկ ճիշտ են խոսում։ Դա ես համարում եմ այդ հազվադեպ ճիշտ խոսույթն է, որ իրենք արեցին հենց Սյունիքում։ Ամենավտանգավորը դա է, որ արեցին հենց Սյունիքում, բայց նորից եմ ասում, այդ ժամանակները վերջանում են եւ մենք ունենալու ենք ուժեղ Սյունիք, ուժեղ հայրենիք, ոչ ոք դրա մեջ չպետք է կասկածի։ Ուժեղ Սյունիք ունենալու համար էլ սյունեցիներին պետք է համար 3։ Համար 3։ Պարոն Կարապետյան, քիչ առաջ ձեզ մի տեսանյութ ցույց տվեցի, որտեղ որ հերթական անգամ նորից եւ նորից Փաշինյանին մերժում են մեր հայրենակիցները։ Ինչ եք կարծում, որն է այդ մերժման պատճառը։ Մերժման պատճառը 8 տարիների ընթացքում Փաշինյանի վարած քաղաքականությունն է։ Մարդկանց հասցրել են աղքատության մեջ, հանձնել են մեր տարածքները եւ ոչինչ չեն արել մարդկանց կյանքը բարելավելու համար։ Իսկ այդ մարդիկ, ովքեր առանց վախենալու մերժում են, հավաքական կերպարն է այն մարդկանց, ովքեր դեմ են Փաշինյանին, ովքեր դեմ են Փաշինյանի թիմին եւ այդ մարդկանց քանակը ամեն օր ավելանում է եւ ավելանալու է։ Քանի որ մենք բացում ենք մարդկանց աչքերը, մարդիկ ավելի ռեալ են տեսնում իրականությունը, դրա համար ես սպասում եմ, որ հունիսի 7-ին այդպիսի մարդիկ կլինեն Հայաստանի բնակչության 90%-ը։ Միանշանակ։ Պարոն Կարապետյան, վերջին հարցս։ Ով է Փաշինյանի ընտրողը եւ ինչ կասեք նրան։ Կան մարդիկ, որ հույսները կտրել են։ Իրենց միակ հույսը դարել է նախընտրական կաշառքները, որ այս իշխանությունը 1 ամիս առաջ նվիրեց մեր ժողովրդին, բայց դա չի օգնելու Փաշինյանին եւ իր իշխանությանը։ Շատ շուտով մենք լուրջ փոփոխություններ ենք բերելու։ Մենք դառնալու ենք բոլոր հայերի, թե Հայաստանի, թե հույսները կտրած հայերի, թե հույսով հայերի, բոլոր հայերի համար հայրենասեր, հայ արժեքները դավանող իշխանություն եւ ուժեղ Հայաստանը լինելու է բոլոր հայերի տունը։ Միանշանակ։ Շնորհակալ եմ, պարոն Կարապետյան, ձեզ լավ օր։